Իրականում կետեյը գրում է։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանը, ով նշանակվեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետ, կարծում է, որ հայկական բանակն իր առջև դրված խնդիրը կատարել է։ Իրականում ԿՏՄ-ի հետ բացառիկ հարցազրույցում Ջալալ Հարությունյանը խոսել է իր դեմ կատարված մահափորձից, բանակի պարտության, իր նշանակման և այլ հարցերի վերաբերյալ։ Դեկտեմբերի 4-ին դուրս եմ գրվել հիվանդանոցից, որից հետո մշտապես գտնվում եմ բժիշկների հսկողության ներքո, և երևի թե 2-3 շաբաթ անց լիովին կազդուրված կլինեմ և պատրաստ ծառայելու։ Արցախյան երկրորդ պատերազմից և հատկապես նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո բազմիցս հնչել են հարցադրումներ, թե ինչու է լռում Ջալալ Հարությունյանը։ Դուք լռում էիք, թե ասելիք չկար այդ պահին։ Ոչ թե լռել եմ, այլ ասելիք չկար, քանի որ ես զինվորական եմ և այն, ինչ այդ ընթացքում ու դրանից հետո հայտարարում էի, պարունակելու էր ռազմական և պետական գաղտնիք, իսկ ես մտադրություն չունեմ այդ գաղտնիքները հրապարակել, քանի որ այդ նյութերը կարդում են նաև մեր հակառակորդները, թուրքերն ու ադրբեջանցիները, և ակամայից ստացվելու էր թշնամու ջրաղացին ջուր լցնել։ Այդ իսկ պատճառով ես տրամադրված չեմ որևէ պարզաբանում կամ մեկնաբանություն տրամադրելու։ Ձեր նշանակումը ևս արժանացավ քննադատությունների, սպասելի էր, և ինչու որոշեցիք ընդունել առաջարկությունն ու զբաղեցնել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետի պաշտոնը։ Ես զինվորական եմ, ոչ մի կուսակցական պատկանելություն չունեմ։ Եթե ես ի վիճակի եմ այդ պաշտոնին նշանակվելով ծառայել հայրենիքին և տալ օգուտ, ապա կարծում եմ ճիշտ էր նման որոշում կայացնելը։ Այդ նույն քննադատությունների համատեքստում հնչում էր, որ նախընտրեցիք համագործակցել դավաճան իշխանությունների հետ։ Ես որևէ քաղաքական պրոցեսների չեմ մասնակցում և ծառայում եմ բացառապես մեր երկրին, թե ով է պաշտոնի և կամ ով ում է պաշտպանում ինձ համար երկրորդական է։ Այդ սկզբունքով սկսել եմ իմ զինվորական ծառայությունը և այդպես միշտ շարունակելու եմ։ Հայկական բանակի պարտության գլխավոր պատճառը ո՞րն էր ըստ ձեզ։ Արդյոք բանակն է պարտվել, թե ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Գտնում եմ, որ բանակն իր առջև դրված խնդիրը լիարժեք կատարել է։ Եթե մենք վերլուծում ենք հակառակորդի գործողությունները և համեմատում, թե ինչ ախորժակ ուներ իր խնդրի կատարման ժամկետների մասին, օրինակ հասնել տեղ գյուղի սահմանագիծը, ապա համեմատություններ, վերլուծություններ անելով, միանշանակ է, որ հակառակորդը կոնկրետ X ժամանակահատվածում չէր կարող հասնել իր նպատակին առանց վարձկան ահաբեկիչների, Թուրքիայից, Պակիստանից բերված ուժերի։ Նշեմ, որ ուժերի անհավասարությունը կտրուկ ավելացած էր հենց առաջին օրվանից։ Պարոն գեներալ, սպաների, զինվորների, կամավորների փախուստի դեպքերի ականատես ինքներդ եղել եք։ Նիկոլ Փաշինյանն ու Արայիկ Հարությունյանն այդ մասին բազմաթիվ անգամներ են խոսել, տարբեր իրավիճակներ իհարկե եղել են, այնպես չէ, որ ամեն ինչ հարթ է անցել, իհարկե մենք փորձել ենք ամեն կերպ միջամտել այդ գործընթացներին, եղել են ձերբակալություններ և այլն, ամեն ինչ արել ենք, որ այդ դեպքերը չտարածվեն ողջ զորքի վրա։ Որ պարագայում հնարավոր կլիներ խուսափել Շուշին հանձնելուց։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, քանի որ այդ ժամանակահատվածում արդեն իսկ վիրավոր եմ եղել, իրավիճակին քանի որ լիարժեք չեմ տիրապետել, բարդ կլինի այդ հարցին միանշանակ պատասխանել։ Խոսենք ձեր դեմ կատարված մահափորձից։ Քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության համաձայն տուժող եք ճանաչվել, հնարավոր համարում եք, որ հակառակորդն առանց ներքին տեղեկատվության ձեր տեղաշարժի մասին հստակ իմանար։ Այլ կերպ ասած, ձեզ ներսից դավաճանել են։ Ես գտնում եմ, որ ոչ, քանի որ հակառակորդը մինչ այդ էլ էր խփում, բավականին ակտիվ էր օդում և ցամաքային տեղաշարժերի մասին ինֆորմացվում էր։ Բունկերում նստելով և խրամատ դուրս չգալով հնարավոր չէր, առաջին անգամ չէ, որ ես դուրս եմ եկել, դա եղել է իմ 5-րդ, այսպես ասած, դաշտային ելքը պատերազմի ժամանակ։ Ուղղակի այդ ժամանակ ավելի ակտիվ են եղել և որ գրում են, թե անվտանգությունն ապահովված չէր և այլն, ապա կասեմ, որ կապի միջոցների անվտանգությունը պահպանված է եղել, բջջային հեռախոսներն ընդհանրապես անջատված էր, մեքենան փոխված էր։ Բոլոր այդ անվտանգային միջոցառումները պահպանված էին, ուղղակի չի բացառվում, որ իրենք լրացուցիչ այլ սարքեր ունեին, որոնցով կարողացել են տեղորոշել։ Ձեր հարաբերություններն այդ ընթացքում ինչպիսին է եղել ռազմաքաղաքական ղեկավարության հետ։ Այն խնդիրները, որոնք եղել են, միանշանակ իմ կողմից միշտ բարձրաձայնվել են, այնպես չէ, որ նստել և լռել ենք։ Լարված իրավիճակներ իհարկե չեն եղել, քանի որ այդ պահին մեր հիմնական խնդիրն արտաքին թշնամին էր։ Օրինակ Դավիթ Տոնոյանի հետ։
Չի եղել կոնֆլիկտային վիճակ, եղել են խնդիրներ, որոնք բարձրացվել են։ Իրավիճակի հետագա զարգացումների վերաբերյալ ինչ կասեք։ Մասնավորապես Սյունիքում ստեղծված իրավիճակի GPS-ով տարածքներ գծելուն եւ այլն։ Ես նման բաների մասին մեկնաբանություններ չեմ տալիս, քանի որ ես զինվորական եմ։ Միակ բանը, որ կարող եմ ասել այն է, որ մեր այսօրվա եւ վաղվա անելիքներն ուղված են լինելու Ադրբեջանի դեմ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ հետ վերականգնենք այն, ինչ կորցրել ենք։ Մեր գլխավոր նպատակն է բանակը ավելի հզորացնել, ունենալ նոր սպառազինություն, ժամանակակից տեխնոլոգիաներ։ Հարցազրույցը Փայլակ Ֆահրադյանի։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Մոսկվայի միաբանություն կենտրոնի նախագահ Սմբատ Կարախանյանը։ Պարոն Կարախանյան, Հայաստանում ակտիվ քաղաքական զարգացումներ են տեղի ունենում։ Իշխանությունների դեմ պայքարող ուժերն օգտագործում են ամենատարբեր գործիքակազմ։ Այդ թվում նշվում է, որ իշխանապողությունից հետո միայն Ռուսաստանից Հայաստան ներդրումներ կգան։ Ինչ մոտեցում կա առհասարակ Ռուսաստանում Հայաստանի ներքաղաքական պրոցեսների շուրջ։ Այդ խոսակցությունները պետք է դիտարկել զուտ նեղ կուսակցական քարոշական տեսակետից։ Դրանք իհարկե շատ հեռու են իրականությունից։ Պարզ է, բոլորը տեսել են անցած տարիների ներդրումները։ Եթե սկզբունքային ներդրումներ անողներ լինեին, իրենց գործընկերների հետ համագործակցության մեծ դաշտ կար։ Նախկինում եղել են այո ներդրումներ, բայց սեփական բիզնեսի զարգացման համար։ Այն գործունեությունը, որը չէին կարող ծավալել Ռուսաստանում, անում էին Հայաստանում։ Բայց դրանք համարել սկզբունքային մեծ ներդրումներ անիմաստ է։ Պատերազմը պարզ ցույց տվեց նախկին ներդրումները, ամենակարևոր ոլորտներում այդպիսի բան չի եղել։ Նրանց ասացի ենթատեքստը հետևյալն է. Եթե մենք գանք իշխանության հսկայական ներդրումներ կբերենք, բայց դա ծիծաղելի է։ Գալիս են Մոսկվա իշխանական տարբեր մակարդակների կաբինետներում իրենց սիրած խոսքով ասած դաբրոներ են ստանում, բայց դրանք ոչ մի սկզբունքային նշանակություն չունեն։ Այսինքն չեն կարող ասել, որ դա Ռուսաստանի իշխանությունների մոտեցումն է, կամ միատիան, որ կարող է խոսել Ռուսաստանի անունից եւ այդ ատիանը նրանց որևէ բան չի ասում։ Իշխանություններն ասել են, որ կգնան արտահերթ ընտրությունների եւ հիմա բոլորը խառնվել են իրար։ Ասում են Մոսկվա ջան, ուզում եք ամբողջ Հայաստանը դնենք ձեր ոտքերի տակ, միայն թե մեզ աջակցեք։ Թող այդ մարդիկ հրապարակեն իրենց իրական հայտարարությունների ձայնագրությունները եւ խայտառակ լինեն։ Ամոթի զգացում ունեն կալեկտիության եւ ցինիզմի աստիճան։ Իշխանության պայքարի համար մարդիկ հետեւյալ սկզբունքով են առաջնորդվում։ Բոլոր միջոցներն արդարացված են։ Ռուսների ասած սկսել են մարտեր առանց կանոնների, բայց Ռուսաստանին ընդհանրապես խառնել պետք չէ, դա լուրջ չէ։ Այսօրվա դրությամբ Հայաստանն ավելի լուրջ խնդիրների առաջ է կանգնած, բայց եթե իշխանություններն ուզում են գնալ մանդատի վերահաստատման, թող գնան, ոչ ոք չի խոչընդոտում։ Եթե ինչ-որ հարցերում Ռուսաստանի հետ կան տարաձայնություններ, դա դեռ չի նշանակում Ռուսաստանը մեկ այլ թեկնածուի է տեսնում։ Հայաստանում իշխանություններն էլ մեծ սխալներ են արել և շարունակում են անել։ Ամենասկզբունքային սխալը կադրային սխալ քաղաքականությունն է, դատարկախոսությունը։ Այդ ամեն ինչը պետք է մնա անցյալում և իշխանությունները պետք է հստակ հասկանան, որ պետք են լայն կոալիցիաներ։ Հայաստանին պետք է նորմալ ընդդիմություն, նորմալ հստակ ծրագրերով։ Հայաստանը պետք է այս ծանր վիճակից դուրս բերվի լայն կոալիցիայի միջոցով։ Կադրային նորմալ փոփոխությունները օդում կախված մնացած վետինգը Հայաստանի տունը քանդեցին։ Հենց այս կարծիքին են Մոսկվայում։ Հենց այս սխալներն են գրգռում այդ մարգինալ ուժերին, որոնք այսօր նման հայտարարություններ են անում, բայց դա բավարար չէ իշխանության գալու ժողովրդի հետ լուրջ խոսելու համար։ Կրկնում եմ, Հայաստանի համար կան կարևոր շատ այլ հարցեր։ Առաջին հերթին զինված ուժերի ամրացումը։ Սրա համար բոլոր մեթոդներն արդարացված են։ Հայաստանը պետք է ուժեղացնի իր տեխնիկական հագեցվածությունը։ Շատ խոսեցինք բարձր տեխնոլոգիաների մասին, իսկ փոխարենը քիչ գործեցինք։ Հիմա պետք չէ ոգևորվել, այդ պահն է լանցել է, պետք է սառել և չշտապել քայլեր անել։ Այս տեմպի մեջ սխալներն արդեն երևում են, հետո շատ դժվար է լինելու այդ ամենը շտկել։ Հայաստանին հիմա դադար է պետք։ Եվ Հայաստանում, և Արցախում լուրջ փոփոխություններ են պետք։ Ամեն ասացի, ամեն բարի հետևից չպետք է վազենք, թեկուզ դա ասում է Ռուսաստանի շատ բարձր ներկայացուցիչ։ Պետք է դուրս գանք այն կարծրատիպերից, թե Ռուսաստանն ասում է, «Բա ոնց չանենք»։ Այսօրվա դրությամբ կա մի հստակ խնդիր՝ պահպանել Հայաստանի պետական անվտանգությունը։ Եթե ինչ-որ կաբինետներում ինչ-որ բան են ասում, դա չի նշանակում, որ
Վերջնական որոշում է կայացվել և դուք չպետք է այդ ուղղությամբ աշխատեք։ Դիվանագետները ինքնուրույն ոչինչ չեն կարողանա անել, եթե չմշակվեն այդ ուղղությունները և չտրվեն հանձնարարականներ։ Մենք ունենք մի գերխնդիր հայկական պետականության անկախության ամրապնդումը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը պետք է ամրացնենք և ոչ մի քայլ հետ չգնանք։ Այդ կանգնած տեղերում մնանք և զարգանանք, հատկապես Արցախի հետ կապված։